Պան Քոչարյան բազմից է նշվել, որ Ռոբերտ Քոչարյանին առաջադրված մեղադրանքը անհիմն է։ Դուք ինչպես եք պատճառաբանում, ինչով եք հիմնավորում, որ մեղադրանքը անհիմն է։ Նույն կերպ եմ հիմնավորում, ինչպես որ պաշտպանում։ Ես որ հիմնվելով եմ փաստերի վրա, որը որ բոլորին է հասանելի։ Այսինքն ինչ փաստեր, մի քիչ մեծնաբան եք, հա, մի քիչ մանր։ Այսինքն ամենավառ ուտեցում օրինակը կարծում գախնալուսումներն է հավասար զանգերի, որ ոչանում հասկանում դրանից ավելի ինչ է պետք հասկանալու համար։ Ով չի լսել, չգիտեմ, նորից դրեք, լսեք, եթե պարզ չի։ Դատական համակարգի նկատմամբ ձեր վերաբերմունքը ինչպիսին է, դուք վստահություն ունեք դատական համակարգի նկատմամբ։ Նայեք, վերջին ամիսներին են ինչ եղել է, իհարկե վստահությունը շատ չէ, որտեղ տեսնում ենք ինչ սխալ ու ապօրինի որոշումներ են կայացվել, բայց հույս կա դեռ, որ այն խիզախ դատավորների հայտ կգան, որոնք կհետևեն օրենքին, այլ ոչ թե ինչ-որ ուրիշ ենթադրաբար, թե ինչ են իրենցից ակնկալում այդ ամենը։ Իսկ որ ասում եք վերջին օրերին տեղ ունեցածը, ի՞նչ նկատի ունեք, որ գործերի մասով եք դա։ Վերջին ամիսների, չէ, մեր հետ կա, ես մեր հետ կապված եմ խոսում։ Մեր հետ կապված, այսինքն հորս հետ կապված գործերի մասով եմ խոսում։ Ինչ եք կարծում այսօր խափանման միջոցը կփոխվի թե չէ։ Ամեն դեպքում չեմ կարծում, որ այսօր դավարձի նիստը, խոսքը դեռ մայրը մի քանի օրվա մասին, նու կախված նրանից ոնց հասկացա պաշտպանների ինքնաբացատրի շնորհությունը ներկայացրել։ Նաև այսօր ամեն դեպքում ոչինչ չի գնում, բայց խոսքը դեռ մա ընթացքի մասին, իհարկե հույս ունեմ, որ խափանման միջոցը կփոխվի, առնվազն խափանման միջոցը կփոխվի։ Միշտ պատրաստվում եք այսպես աջակիցներով գա դատական նիստերին ներկա դնել։ Ես պատրաստվում եմ գալ։ Իսկ աջակիցների մասին ասում ես ճիշտ աջակիցներին հարցնել։ Ես ինքս շատերին այսօր առաջի անգամ եմ այստեղ հանդիպում, ծանոթանում մարդկանցով, քանի օր առաջ եմ իրանց հավաքել, որին ես ուրիշ կարգավիճակով եղել եմ, որ շատ մարդիկ իհարկե ծանոթ էին ինչ-որ սոցիալական ցանցերից, իրանց ակտիվության շնորհիվ, բայց ամփոփել եմ ևի այս վերջին մի քանի օր դրանց չանել։ Մարդի մեկի դեպքերի մասին, այդ օրերի մասին, հա ձեր հայրը դուս է խոսել ինչ-որ բան պատմել այդ դեպքերի մասին։ Առանձին ինչ-որ ուրիշ բան չէ, ինչը որ sense թվում է թե պետքա։ Այն ինչ է դա, ասում եմ, կամուր արման բոլորը բաց։ Չէ, առանձին ինչ-որ։ Այդ օրվա իր գործողությունների նախագահի կարգավիճակով իր կատարած գործողությունը։ Միանշանակ բոլոր գործողությունները եղել են, թե այդ օրը, թե դրան նախորդող իր կարգավիճակից բխում։ Ոչ մի կասկած չունեմ։ Պան Քոչարյան, քանի որ պնդում եք, որ մեղադրանքը անհիմն է, այդ պարագայում ի՞նչ եք կարծում մարտի 1-ի պատասխանատուները ովքեր են։ Դեք եկեք շատ իրավականի վրա չմենանք, իրավական հարցով ինձ թվում է վաստաբանները շատ մանրամասն ասում են, որ շատ բաներ ես էլ նույնը իրենցից եմ լսում իրավական հիմնավորման մասին։ Ինչ դա ես։ Չէ, հիմա նա մեղադրվում է սահմանադրական կարգը տապալելու մեջ։ Այսինքն առաջին մարդն է, այսպես ասած, գլխավոր մեղավոր է կոչում։ Ըստ ձեզ, եթե անհիմն է մեղադրանք այդ պարագայում, ո՞վ է մեղավոր։ Ես չգիտեմ ո՞վ է մեղավոր։ Եթե խոսքը դնում ես սահմանադրական կարգը տապալելու մասին, ասում եմ մեղադրանքն է անհետաց։ Ո՞վ է, երբ է վերականգնվում, այնքան հարցեր են առաջանում, որ սկաշարքի վերաբերյալ կաշարքի վերաբերող ժողովուրդ ասում, քանի անգամ այսօր արդեն ասել, նույնիսկ այն առաջարարության վերականգնիչը չհաստատեցին մինիմալ ապացուցման շեմը, որ գործը, այսինքն դա ելի անհետացում, հերթական անհետացում։ Իսկ 10 սպանությունների մասով, հա, խոսում է, ով է հրամանը տվել, հիմա ըստ ձեզ ով է հրամանը տվել։ Ես չգիտեմ, գնացեք, ով է այնտեղ, հարցրեք իրանց, ես էլ շատ ուզում եմ իմանալ, գիտեք, տարիներ շարունակ մեր ընտանիքի, մեր հանդեպ այս ամեն ինչը փորձել են մեզ կապել, մեզ մեղադրել է ամեն ինչը։ Հիմա եկել է նոր իշխանություն, ով փաստորեն այդ օրերին եղել է մյուս կողմում, այսպես ասած բարիկադների մյուս կողմում, ովքեր նաև մի մասը դատապարտվել են։ Հիմա դուք ինձ հարցում են, ովքեր են եղել։ Ես էլ եմ շատ ուզում իմանալ, թող գնան գտնեն ով է եղել, ինչ ա եղել, ինչ հանգամանքներում ա եղել, որ կողմն անկանոնպես ա եղել։ Լավ, եկեք չմոռանանք, չէ՞, քանի ոստիկան դիտավորված է եղել, 100 կարծեմ 80-ից ավել, շատ ավելի քիչ քաղաքացիական։ Ինչ պայմաններ, ես էլ եմ ուզում բնականաբար, մենք բոլորս ենք ուզում, դրա հարցը բարձր, որ մեզանից այս առումը հասկանան, որ այլս կապ չունի այդ ամեն ինչ հետ, ու բնականաբար ո՞նց եք պատկերացնում, ասենք, ինչ որ մեկը հրաման տա մեկից, լավ, ո՞ւմ ա դալել։ Մի մարդու, ով ղեկավարել ա 10 տարի, չեմ բանանի ասեմ, հայլուն արդյունքներ ա ցույց տվել, ու ինչ որ մի ամիս մնացած պետքա ասենք գնա, ո՞նց է պատկերացնում։
լավ այդ հող մի հոգի երկու հոգի որոշելու արժը դենս վանհերի մեջ դա դերսը քանի պետք է ներգրաված ու նույնիսկ այս պայմաններում նման մեղադրան չկա այսինքն դա առավել քան դա ապացուցի որ այդ ամեն ինչը հնականաբար կապ չէ կարող ունենալ ու ես ինքս օգտվում եմ ոչ մանկով սենց անհետ այդ մեղադրանքներ առաջադրելու փոխարեն թող գնան գտնեն այդ ամեն ինչը մեղավորը ուղղակի ճիշտ ամեն տեղն է ոչ թե կոնկրետ մի տեղ Պարոն Քոչարյան, այս ընթացքում սոցիալական ցանցերը ողողված են ոչ միայն ձեր հոր, այլ նաև ձեր կնոջ և ձեր հարսեի ընտանիքի հասեի բազմաթիվ մեկնաբանություններով իրավորական արտահայտություններ դրած, ինչպես է կարծագանքում և ինչի հետևանքներ մարդկանց այդ ցասումը, հա, ձեր հասեի, ձեր ընտանիքի հասեի դուք ասում եք Իվան ես կարող եմ լրիվ չեմ տեսնում իհարկե կա այդ ամեն ինչը մի մասը մոլորված են ինքնորին համոզում կա մի հատ մոլորված զանգված որոնց տարիներ շարունակ ինչ որ բան է հրամցվել այսպես ասած մեր ընտանիքի ինչ որ իֆական ունեցվածքներ եսի մինչեր ու նաև նույն արդյունքը եկա այդ ամեն ինչը կա մի հատ մոլորված զանգված որ այդ ամեն ինչը ուղղակի հավատում ա բանա գնացել ու կա կարող է այդ նեգատիվ վերաբերվում բայց կան շատ մարդիկ որ աջակցում է ինձ ասում ես բազմաթիվ հարյուրավոր նամակներ ինքս անձամբ ստանում մարդկանցից աջակցելու հաջողելու խոսքեր թե ինձ թե ընտանիքիս ով ես այդ կարծած այսինքն մի մասն էլ իհարկե ուղղորդված է եւ դες չի մտահոգում օրինակ եթե ձեր կնոջն են հա ուղիղ մտահոգում այսպես կարողա չմտահոգի բայց եթե հասկանում ես որ մի մարդ չի կարող դիմացի կան ինչ որ բան այսինքն ես մարդու ասած ես մալուշ եմ այսինքն